Որովհետեւ էլի եմ ասում, ամեն բարի բան մեր կյանքում գալիս է իրանից։ Իսկ պատասխան տալ իրան ինչ որ քայլերով նշանակում է լինել մեկը, ով որ գոհություն ունեցող սիրտ ունի։ Որ չի ասում, «Ա դե ինչ ես արել որ»։ Ոնց որ շատ հաճախ երեխաներն ասում են իրանց ծնողներին։ Մեծացնում ես, դառնում է 15, 18, 20, 25։ Մեկ էլ մի օր այդ դառը խոսքը մտնում է սրտիդ ամենախորքը, բայց ինչ եք արել իմ համար։ Բան չեն արել։ Հենց ծնվեցիր, թողեցին դուսը սառնամանիքին, այտենց երկնքի անձրևով լողանում էիր, հա, ցողը քեզի բռնում էր, տենց արևը տաքացնում էր, ձեռի հետ քամին ինչ ճանճել բերեր, դրանից էլ օգտվում էիր։ Տենց էլ մեծացար։ Հա, մեկ-մեկ երեխեքը մոռանում են որտեղից են, խի են, հա, ինչ եք արել իմ համար։ Տենց օրինակ ծնողներ ջան, խորհուրդ եմ տալիս, երբ որ երեխադ հարց է տալիս, ասում է, բայց ինչ եք արել իմ համար, մի պատասխանի։ Բան մի ասա։ Ինչ էլ ասես, շատ ավելի քիչ է, քան դու արել ես ու էժանացնում է քո արածը։ Ասա բան չենք արել, բալա։ Նույնն էլ մեր Աստվածը, երբ որ ասում ես, ինչ ես արել իմ համար, բա ինչ արեմ մինչև Աստված իմ համար։ Եթե քո Աստվածը Հիսուսն է, ինքը շատ բան է արել։